24 News-ի եթերում հետագիցն է եւ ես Նարեկ Գալստյան ու այս պահին մենք զրուցելու ենք այժմ պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրամյանի հետ, պարոն Աբրամյան բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ լավ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Աբրամյան, սեպտեմբերի 9-ին Արցախում տեղի ունեցավ նախագահի փոփոխություն։ Հին նախագահ Արայք Հարությունյան հրաժարական տվեց եւ խորհրդարանը 20-քանի հոգով ընտրեց նոր նախագահ Սամվել Շահրամանյանին։ Արդեն այն ժամանակ ասվում էր, որ Ադրբեջանը այսպես իմպերատիվ դրել է, որպեսի հանկարծ նախագահի ընտրություններ տեղի չունենան։ Ընդամենը մի քանի օր հետո, 7-8 օր հետո Ադրբեջանը սկսեց իր ահաբեկչական գործողությունը Արցախի նկատմամբ, որի հետևանքների մասին մենք արդեն բոլորս գիտենք։ Հիմա դուք Երևանում պաշտպանեցիք նախագահի փոփոխությունը եւ նոր նախագահի ընտրությունը։ Այս հետևանքները հաշվի առնում եք, թե չէ։ Մենք սատարում ենք նոր ընտրված նախագահին։ Այսինքն, եթե մի քիչ ավելի խորքի զգանք, երբ Արցախում դրանից 2-3 շաբաթ առաջ արդեն իսկ Արայք Հարությունյանը խոսում էր իր հրաժարականի մասին, ապա մեր դիրքորոշումը այն էր, որպեսզի այդ հրաժարական տեղի ունենա առավել հարաբերական կայուն ժամանակներում, բայց ոչ թե այդ պահին։ Այսինքն, ձեր ասածը կարող է տպավորություն թողնել, թե մենք ամեն ինչ արեցինք, որ Արցախում նախագահ փոխվի եւ հետո դրանից հետո շնորհավորություն եւ այլն։ Ոչ։ Մեր շնորհավորանքի հիմքում բնականաբար սատարումն էր, որովհետեւ այդ պահին, այդ պայմաններում նախագահի պաշտոն զբաղեցնողը կամ համաձայնվողը պարզապես մահապարտ էր։ Եվ ձեզ ասեմ, իմանաք, որ առանձնապես մեծ ընտրություն էլ չկար, որովհետեւ ովքեր տեղում են եւ հասկանում են իրավիճակի լրջությունը, բնականաբար որովը մեկը չէր ցանկանում։ Սամվել Շահրամանյանը այն մարդկանցից էր, կամ այն մարդն էր այդ իրավիճակում, որը տեսնելով, որ այլ ընտրանք չկա, իսկ քաղաքական ուժերը սկսել են նրա հետ աշխատել որպես կոնստիտուցիոնալ տեխնոզու, ուղղակի համաձայնվել։ Պարոն Աբրամյան, ուղիղ հարց եմ տալիս, ես գիտեմ, որ դուք շատ մտերիմ եք Արցախի քաղաքական էլիտայի տարբեր ներկայացուցիչների հետ, այդ թվում նախկին նախագահ Բակո Սահակյանին խորհրդականն եք եղել Արցախում եւ բազմաթիվ այսպես ռազմական գործիչների հետ։ Արայք Հարությունյանի հրաժարականը ստիպվել է, պարտադրվել է թե ոչ։ Ես նաև կարող եմ շատ վստահ ասել, որ ինքը Բակո Սահակյանը դեմ է եղել այդ հրաժարականին։ Պատճառը կրկնում եմ, այն ինչի մասին ես արդեն նշեցի։ Իրավիճակը Արցախում պայթունավտանգ էր, եւ այդ իրավիճակում այդ փոփոխությունը արտաքին եւ ներքին տարբեր գործոններով պայմանավորված բավականին վտանգավոր էր։ Ես ինքս առիթ ունեցել եմ այդ process-ների համատեքստում հայտարարելու, որ այդ հրաժարականը պետք է տեղի ուներ առավել կայուն ժամանակներում։ Իսկ Սամվել Շահրամանյանի ընտրությունը զուտ մեխանիկական ընտրության հարց էր, որովհետև նախագահ անկախ նրա դեմ եղած տարբեր, այսպես ասեմ, վերապահումներ ներկայացնելու հանգամանքից Արայք Հարությունյանը ներկայացրեց իր հիմնավորումները եւ պարզապես գնաց։ Եվ այդ իրավիճակում բնականաբար Արցախը այլ տարբերակ չուներ։ Նաև ես անդրադառնում ձեր այն հարցին, որ Ադրբեջանը նաև պահանջում էր, որպեսզի ընտրություններ չկայանան եւ այլն եւ այլն, ասեմ, որ միաժամանակ Ադրբեջանը պահանջում էր, որ Արայք Հարությունյանի հրաժարականով ամբողջությամբ պետական կառավարման համակարգը լուծարվի, առաջին հերթին պաշտպանության բանակը եւ այլն եւ այլն։ Այսինքն, խոսք է գնում process-ների մասին, որոնք այս կամ այն հանգամանքով պայմանված կարող են տեղի ունենալ մի շաբաթ շուտ, մի շաբաթ ուշ եւ այլն։ Բայց սրա կարևոր մեկնակետը դա 2022 թվականի դեկտեմբերի 12-ին, երբ որ սկսվեց բլոկադան, որովհետև Լաչինի միջանցքի փակումը միանշանակ բլոկադան նպատակ ուներ հյուծել եւ թույլատրել Արցախի դիմադրությունը եւ իշխոպայի դիմել ռազմական գործողությունների։ Պարոն Աբրամյան, տեսեք, արդեն թերևս ծեծված թեմա է, բայց պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հանրային եթերում հայտարարեց, որ իրեն հաջողվել էր ադրբեջանցիների հետ գալ կոնսենսուսի, բայց այդ 4 անձին եւ նշում է անունները Արայք Հարությունյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան եւ Սամվել Շահրամանյան, այսինքն Արցախի գործող եւ 3 նախկին նախագահները գնացին հեղաշրջման սցենարով եւ պաստորեն իրենք հանձնեցին Արցախը։ Եթե իրենք հնարավորություն տային Սամվել Բաբայանին, ապա ըստ իրեն, ես մեջբերում եմ իր խոսքերը, հնարավորությունը ստեղծվում ունենալ ինքնավարություն, ազգային գվարդիա, ծանր տեխնիկան չէր ոչնչացվել այլ ուղարկվելու էր Հայաստան, ու այս գաղթը, որը մենք որ այսօր տեսնում ենք, այս սարսափելի իրականությունը, որ տեսնում ենք, տեղը չէր ունենա։ Հիմա
Եթե Շահրամայանի ընտրությունը բերելու էր կամ ընդհանրապես իրերի ընթացքը, պրոցեսների ընթացքը բերելու էր սրան, միգուցե Սամվելին Բաբայան հնարավորություն տրվեր, ինչու Արցախի ռազմական էլիտան այսպես այդ հատվածը էլիտայի այսպես կոշտ դիրքորոշում ցուցաբերեց խնդրին. Նույնիսկ Նիկոլ Փաշինյանը, ում այսօր քաղաքական և քարոշական գիծը սպասարկում է Սամվել Բաբայանը, հայտարարում էր, որ բանակցություններում նույնիսկ ինքնավարության խնդիր չի գնում. Այսինքն Հայաստանյան կառավարությունը այս վերջի մեկ տարվա ընթացքում, երբ որ խաղակարտերը հնարավորինս բացել էր, ասում էր, որ ադրբեջանցիները ոչ թե բանակցում են օրինակ ինքնավարության կամ որևէ այլ կարգավիճակի, այլ բարիս բուն իմաստով այնպիսի պայմաններ ստեղծման, ինչպես ունեն Ադրբեջանի կազմում ապրող պայմանական թալիշները կամ այլ փոքրամասնությունները. Այսինքն, եթե Հայաստանի մակարդակով բանակցային գործընթացը նույնիսկ ինքնավարության հետ կապված հետ էլեմենտներով չէր գնում, գիտեք, շատ անլրջություն է համարել, որ Սամվել Բաբայանը Ա նման համաձայնության էր հասել, և Բ նույնիսկ անլուրջ է այս թեման քննարկելը զուտային տեսանկյունից, որ Սամվել Բաբայանը ասում է, գիտեք, ես ամեն ինչից անկախ միջնորդավորված բանակցել եմ ադրբեջանցիների հետ, այն ժամանակ, երբ որ այդ ժամանակ նախագահ եղել էր դեռևս Արայիկ Հարությունյանը, որևէ ձևի չէր երևում, թե ինչ իրավասությամբ է, եթե նույնիսկ բանակցել է Սամվել Բաբայանը. Անկեղծ ասած, ես այդքան էլ չեմ հավատում դրան։ Երկրորդը, այն ժամանակ, երբ որ խոսում էր ինքը ինչ-որ ռամշնի փաստաթղթի մասին, որ առաջարկներ է ուղարկել եւ այլն, գիտեք, հիմա դու կարող ես 40-ատեր ինչ-որ նամակ գրես ինչ-որ երկրին, բայց դա չի նշանակում, եթե դու նամակ ես գրել կոնկրետ X կոնտենտով, ապա դա նշանակում է, որ այդ երկիրը դա ընդունում էր կամ չէր ընդունում։ Հիմա այս իրավիճակից առաջ անգնելով արդեն գիտություն ընդունելով այն ինչ-որ տեղի ունեցել Արցախում, գալ ասել, գիտեք, ես երկիրը կփրկեի, բայց ինձ կթողեցին, կներեք։ Իսկ ստում է Սամվել Բաբայանը։ Գիտեք, մանիպուլյացիայի այնքան մեծ աշճան կա դրա մեջ։ Հիմա գիտեք ոնց որ ինչպես էլ, ոնց որ մի հատ ձևի մանիպուլյացիա էլ անում էր 13-14 թվին, որ ասում էր, ինչ դրա մասին հիշատակում ասում, ես ցանկ էի գրել, ուղարկել էի Հայաստանի երրորդ նախագահին, որ սա պետք արվի Ադրբեջանի պատերազմը կանխելու համար։ Հիմա գիտեք ոնց որ նույնը ինչ էլ, հիմա ես բռնեմ մի հատ նույնիսկ որպես պատգամավոր, մի հատ ցանկ սարքեմ զինատեսակների, ուղարկեմ պայմանական Հայաստանի պաշտպանության նախարարին գլխավոր շտաբպետին ու 20 տարի ասեմ, գիտես, ի՞նչ կա, ես մեծ ծրագիր եի ուղարկել, իրանք շիրագործեցին, դրա համար ցենս շեղա, բայց հետո բացեց այդ ցուցակը, տենաս ես գրել եմ, ասենք, միջոցները, որոնք Միացյալ Նահանգները նույնիսկ իր ամենամոտ դաշնակցին օրինակ չի վաճառում, նույն ժամանակ է Ջելեզնի կուպլի թեման էր գնում իսրայելական բան, վերջը գիտեք, այս անլրջության, սիրողական մոտեցումների թեման էլ եթե մի կողմ դնենք, այստեղ ակնհայտ քարոշական էլեմենտ կա, որը նպատակը ցույց տալն է, որ Նիկոլ Փաշինյանը որևէ բան չէր արել, որ Արցախը հանձնվեր, Արցախը հանձնել են արցախցիները, եւ դա արվում է արցախցիների ձևով, ես ուրիշ բան չեմ տեսնում այստեղ։ Պարոն Աբրամյան, ես ուզում խոսել Արցախի ռազմական էլիտայի հասունության ու խորության մասին։ Տեսեք, կարծես թե արդեն հավաստի է եւ դրա մասին այսպես հերքող ոչինչ չկա, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Հայաստանի այդ ժամանակվա գործող նախագահ Սերժ Սարգսյանը գնաց Ստեփանակերտ, հանդիպեց Արցախի այսպես ղեկավարության հետ, թե բանակի եւ թե քաղաքական, որտեղ ասաց, որ եթե մենք չենք գնում զիջումների, մի օր, ինչպես երկել են Խարս երկը, մի օր երկելու ենք Ստեփանակերտ, այսինքն արդեն կորուսյալ հայրենիքի մասին։ Ցավոք սրտի մենք այսօր ունենք այդ իրավիճակը, երբ որ մենք կորցրել ենք ամեն ինչ։ Հիմա հարցս հետևյալն է. արդյոք Արցախի քաղաքական ղեկավարությունը ըստ ձեզ չի կրում այսօրվա այս սարսափելի իրավիճակի պատասխանատվությունը, երբ որ այդ ժամանակ չհամաձայնվեց գնալ զիջումների, որոնք գոնե կպահպանեին եղած իրականության մեր հայրենիքի այդ հատվածի մի ինչ-որ մասը։ Ես չեմ կարծում, թե միակ հանգամանքը, որի պայմաններում այդ պահին զիջումներ չգնացինք, դա Արցախի ռազմական ղեկավարությունն էր։ Իդեպ այդ հանդիպումը շատ ավելի լայն մարդկանց ներկայացվածության է եղել, քան կարելի է պատկերացնել ռազմական էլիտա ասելով, որովհետև ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, բայց մեզ դիտողները միգուցե հասկանան, որ այդ հանդիպումը եղել է 4-5-6 մարդ։ Չէ, ես նկատի ունեմ բանակի գեներալներ, Արցախի նախկին ներկա ղեկավարներ, գործիչներ, էլիտան, արցախյան էլիտան, ներկայացնան եւ այլն, բայց կար մեկ այլ հանգամանք։ Այնտեղ ես կարծում եմ, որ 2016 թվականին մենք ավելի լուրջ խնդիր ունեինք այդ տեսանկյունից դիմադրության Հայաստանում, քան Արցախում։
որովհետև այդպիսի որոշում կայացնելու համար թեև Սերժ Սարգսյանը բաց խոսում էր եւ դա առաջին հայացքից նրան խոցելի էր դարձնում եւ քննադատության բավականին մեծ սլակներ էր ուղում Սերժ Սարգսյանի ուղությամբ, բայց իրականում հասկանալ էր, որ նա տեղում հողի վրա իրավիճակը շատ ավելի ճշգրիտ էր գնահատում, բայց այլ բան է, որ Հայաստանում ուտակվել էր եւ զարգանում էր այդ իշխանության եւ մեծ առողնայ պետության դեմ այն մեծ արշավը, որոնք տարբեր փուլերում տարբեր դրսեւորումներ էր ստանում եւ Հայաստանում այսպիսի կրիտիկան զանգված էր հասունացել, որը 2018-ին արդեն իր դրսեւորում ունեցավ եւ տվյալ իրավիճակում այդպիսի որոշումներ կայացնելու համար հանրային մեծ աջակցություն կամ սատարում կամ գոնե որոշումը իրականացնելու հնարավորություն պարզապես չէր ստեղծում։ Բայց ու մնաց քաղաքական անձնավորությունը։ Տեսեք, անձնավորության խնդիր չի մենակ այստեղ։ Դու կարող ես ունենալ որոշումներ կայացնելու։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանին ես ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, Նիկոլ Փաշինյանը մեղադրում է նրանում, որ ինքը նաև կան այդպիսի մեղադրանք, որ ինքը իմանալով թե ինչպիսի աղետի են գնում մենք, չկանխեց այդ աղետը, չունեցավ քաղաքական կամք։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանին մեղադրում ենք, ինչի՞ չպետք է մեղադրենք մնացած էլիտային։ Չէ, դե դրանք բնականաբար համատելի չեն իրավիճակների եւ ժամանակների առումով։ Համայն դեպս 2016, 17, 18 եւ եթե իշխանություն չփոխվեր փոքր ավելի երկար ժամանակ, մենք հնարավորություն ունենալու ենք կամ լայնամասշտաբ ռազմական գործողություններ թույլ չտալու, կամ դրա հավանականության պարագայում նվազագույնը այսպիսի իրավիճակ կամ այսպիսի հետևանքներ չունենալու առումով։ Այլ հարցեր, որ 2016-ին, երբ այդ քննարկումները գնում էր, դրանք երկարաժամկետ քննարկումների առարկա էր, որը երկու նպատակ ուներ։ Առաջինը հանրությանը նախապատրաստել եւ մտցնել այն գիտակցությունը, որ ի վերջո դա պետք է տեղի ունենա փոխզիջումների հիման վրա, եւ երկրորդը, քանի որ այդ ժամանակ 1-2 տարվա կարգավորման հարց էր այդ ամենը, նույնիսկ եթե հասարակական նաև կոնսենսուս դրա շուրջ կայանար, բնականաբար դա այն ճանապարհն էր, որ փուլ-փուլ պետք է գնար եւ հասներ որոշակի փոխզիջումային կարգավորումներին։ Բայց կրկնում եմ, Հայաստանում այն ուժերը ներսից կասենք, դրսից կասենք, որոնք էներգիա են կուտակում մի պահին այդ պայթյունը հանելու համար, բնականաբար օգտագործում էին նաև այդ հանգամանքները բանակցային գործընթացի եւ ստեղծում էին այնպիսի իրավիճակ, որի դեպքում եթե նույնիսկ դու հայտարարեր, որ գնում ես նման քայլերը, ապա դա իրացնելու հնարավորություն պարզապես չէր ունենալու, որովհետեւ այստեղ զուտ կրկնում եմ, քաղաքական որոշում կայացնելու խնդիր չէր, խնդիրը այն էր, որ դու քաղաքական որոշում կայացնելուց հետո կարողանայիր դա բերել եւ հասնել այդ կետին։ Այսինքն հանրային տրամադրությունները չէին պատրաստ գնալ զիջումների։ Հանրային տրամադրությունները, ես միայն չեմ ուզում հանրային տրամադրություններ ասել, որը իհարկե կարելի էր հասարակության հետ տարբեր խողովակներով կամ կոմունիկացիա ստեղծել։ Որը իդեպ չարվեց, հակառակը տեղ ունեցավ, բերածվեց ավելի։ Այն խմբերը, որոնք ներսի կամ արտաքին ուժերի հովանավորությամբ փորձում էին ներսից քանդել իշխանությունը, ու որոշակի ուղություններով նաև պետությունը, որտեղ պետական հիմնասյուների հետ կապված կոնկրետ բաներ կար, որոնք իրենց արտահայտությունը ստացան, այդ ուժերն էին ստեղծում իրավիճակ, որի պայմաններում դու կարող էիր ունենալ որոշում, բայց միջևերջ չկարողանալ դա տանել եւ հասցնել։ Սա էր հիմնական նպատակը։ Այսինքն Հայաստանի իշխանությունը այդքան այն իշխանությունը, որը այսպես արտաքին հայացքից շատ հզոր էր տվում, այդքան թույլ էր, որ չկարողանար։ Դա այնց 2 տարի հետո ինչպես Հայաստանում իշխանություն փոխվեց։ Մեր հերթատոները ավելի ուշ են տեսնելու մեր հաղորդումը, բայց ասեմ, որ մենք այն ձայնագրել ենք վաղ առավոտյան եւ քիչ առաջ ես էսպես օնլայն հետեւում եմ ձերը զրուցելուց, Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը ստորագրեց նոր հրաման, որով մինչեւ հունվարի 1-ը Արցախի բոլոր պետական կառույցները կազմալուծվում են։ Դրանից առաջ մենք իրար հետ իմ սենյակում զրուցում էինք, տեսանք, որ Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը մեկնում է Շուշի, որպեսզի հանձնվի ադրբեջանցիներին։ Ինչ է սա։ Մենք վերջնականապես կորցրեցինք Արցախը։ Ես ավելի ծանր բան ասեմ, Ադրբեջանը ինչ այդ հրադադարը հաստատվել է այդ մարտական գործող վերջին մարտական գործողությունների ամենօրյա պահանջները ներկայացնում, հենց այդ օրը պետական կառավարման համակարգը լուծարելու վերաբերյալ։ Բնականաբար տեղից Արցախում մի առանձնապես կայուն իրավիճակ չէր եւ այդ քաոտիկ վիճակը բնականաբար շատ ավելի ծանր հետևանքներ էր թողնելու եւ Արցախի իշխանությունը փորձում էր այդ պետական կառավարման համակարգի լուծարումը մի քիչ գոնե ցքել, որպեսզի կարողանային շատ թե քիչ տեղում որոշակի
եւ անվտանգային եւ նաեւ մարդկանց արորիա այդ կարիքները սպասարկելու հնարավորություն ստեղծել։ Սա հնարավորություն է որոշակի ժամանակ ստանալ, որովհետև հակառակ դեպքում եթե դու արագ լուծարում ես, Ադրբեջանն էր ձևավորելու այդտեղ արդեն տեղական ինքնակառավարման մարմինը։ Բայց հիմա արդեն Պաստոնե Ստեփանակերտ մենք կարելի ենք տեսել, թե ինչպես են մտնում ադրբեջանական ոստիկանները։ Բայց այս իրավիճակը հնարավորինս փորձ է արվում ձգվելու, եթե դուք Պանոբրամեն ով էս ողբերգության պատասխանատուն։ Ակնհայտ չէ որ Նիկոլ Փաշինյանը։ Միայն ու բացառապես։ Գիտեք, կարելի է խոսել արտաքին տարբեր դերակատարներից։ Ներքինովի նկատմամբ։ Կարելի է խոսել ներքին դերակատարներից։ Արցախ եւ Հայաստան։ Չէ, ինչ եք ասում, մենակ ներքին դերակատարն է։ Հիմա 44 օրյա պատերազմից հետո օրինակ Ռուսաստանն խաղապահ առաքելություն էր տեղակայել եւ մարդկան շատերի համար համոզմունք էր ձևավորել, որ գոնե լայնամասշտաբ ռազմական գործողություն չի լինելու։ Սա մեկ, եւ նաեւ բանակցային որոշակի պրոցեսներ կային, որ նաեւ տարվում էին այդ գործոնը հաշվի առնելով, որը չաշխատեց։ Հիմա ներքին գործոնները, եթե հաշվի առնենք, այն պարագայում, երբ որ Հայաստանի իշխանությունը պարզ հստակ հայտարարում է, որ ինքը Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում, բնականաբար սրանով եւ լեգիտիմացնում է Ադրբեջանի հնարավոր գործողությունները Արցախում, ինչը արվեց, եւ նաեւ ըստ այդ տրամաբանությամբ միջազգային տարբեր խաղացողների կողմից անհրաժեշտ համարժեք արձագանքի չառաջացա, որտեղ բոլորի հղումները հայաստանյան իշխանությունների եւ հայաստանյան կառավարության հայտարարության հիման վրա էին։ Այսինքն ստեղծվել էր իրավիճակ, երբ որ Հայաստանի քաղաքական կուրսը եւ մասնապես Արցախի հարցով վարվող բանակցային գործընթացը բերվել էր հասրել մի աստիճանի, որի պայմաններում դեռ Ադրբեջանի կողմից անցակետ դնել Ադրբեջանի բլոկադան, հետագայում նաև ռազմական գործողությունները, որքան էլ որ որոշակի քննադատության արժանանում էին, բայց դրանք քննադատության հիմքում այն էր, որ Ադրբեջանը իր ներսում այսպիսի օպերացիաներ է իրականացում, որով բերվում էր հումանիտար վատվիճակի կամ մահվան հանգամանքների։ Բայց այն, որ Հայաստանի իշխանությունների հայտարարությունը քաղաքական առումով փաթեթավորեց ադրբեջանցիների այդ գործողությունները, դե բնականաբար դա արդեն շատ-շատերի համար ակնհայտ է։ Իհարկե կարելի է վերջին 3 տասնամյակի ընթացքում հետագայում վերլուծել, դիտարկել, հասկանալ, որտեղ ինչ կարող ենք անել կամ չենք կարել եւ այլն, այսինքն սա շատ ավելի երկարաժամկետ խոսելու եւ քննարկելու առարկա է։ Բայց ակնհայտ է, որ վերջին 5 տարվա ընթացքում, երբ որ Հայաստանում ձևավորվեց այս վերջին իշխանությունը, արտաքին քաղաքական կուրսը անվտանգության ուղղությամբ իրենց մոտեցումները բավական ներքին կյանքում իրականացվող այս քաղաքականությունը բերեցին եւ հասրեցին մի կետը, երբ որ պատերազմները, մարտական գործողությունները, տարբեր աղետները շարունակաբար իար առանց հերտալով գալիս են եւ փաթաթում են մեր բոլորի վզին եւ վերջնականը նաեւ հայրենազրկումներ։ Պարոն Աբրամյան, անկեղծ հարց եմ ուզում տալ, եթե նոյեմբերի 9-ից հետո օրինակ որպես քաղաքական գործիչ դուք լինեիք Հայաստանի վարչապետ, ունենալով կիսաջարդված բանակ, ունենալով վախեցած հասարակություն, դուք ինչ կանեիք? Օրինակ եթե ձեր օրոք Արցախ Ադրբեջանը Լաչինի միջանցքում ԿՊՊ տեղադրեր, դուք գնայիք այդ ԿՊՊ-ն ուժային միջոցներով բացելու ճանապարհին, կվերցնեիք այդ պատասխանատվությունը, իմանալով որ հարվածը Հայաստանին է գալու։ Գիտեք, մեր խնդիրը այն է, որ մենք փորձում ենք իրավիճակին անդրադառնալ կամ գնահատականներ տալ կոնկրետ իրավիճակի բերումով։ Տեսեք, եթե լիներ այլ իշխանություն, ես չեմ ուզում վերցնել մեր, մյուսների, երրորդի կամ չորրորդի վրա։ Ձեր տեսանկյունից։ Եթե վերցնենք լիներ այլ իշխանություն, իրավիճակը ոչնչացար 20-ի կետին կհասներ այդ իրավիճակին։ Եվ որտեղ երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, գիտեք, պատերազմը էս իրավիճակում էր, ես ստիպված վերջում ստորագրեցի, ով էլ նրան իմ տեղը ստորագրել էր օրինակ, բայց ինքը չի ասում, որ ինքը մինչև այդ 2 տարի իշխանություն էր վերցրել, ինքը մարդկանց խաղաղություն էր խոստացել, ինքը հայտարարել Արցախը Հայաստանը եւ վերջ եւ այլն եւ այլն։ Այսինքն չպետք է այդ բանին նայել միայն մի կետի տեսանկյունից, թե դու տեղը լեր ինչ կաներ, որտեղ դրա տակ գալիս է քաղաքական կուրս, դրա տակ գալիս են գործողություններ, միջոցառումներ, որոնք եղել են, սկսած պաշտպանության բանակի գլխատումից, այդ Հայաստանի զինված ուժերում կատարվող կտրուկ ռադիկալ եւ ապակառուցողական քայլերից եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ իշխանությունը բեր էր 20 թվականի նոյեմբերի իրավիճակ հասրել մի իրավիճակում, երբ որ չգիտեմ
ակնհայտորեն պատերազմի պայմաններում զորքը մարտական պատերազմության առաջին վիճակի չէր բերել, երբ որ այդ իրավիճակում զորքերը համապատասխան վայրերում չէր հանել, երբ որ մոբիլիզացիան անհրաժեշտ ձևով չէր արել, այսինքն ասենց մեծ բաներ կա, որոնք գարես են հասնել նոյեմբերին, եթե լիներ Հայաստանում նորմալ կառավարություն, ապա իրավիճակ լրիվ այլ ձևով կդասավորվեր։ Եվ մենք նոյեմբերի 9-ին չենք ունենա այնպիսի ողբերգական իրավիճակ, որը եղել է։ Եթե Հայաստանի ընդդիմությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ին, 2021 թվականի հունիս ամսին կարողանար գալ իշխանության, հայտ ներկայացրածներ, այսինքն Ռոբերտ Քոչարյանի և ձեր դաշինքը, ձեր կարծիքով իրավիճակը այլ կլիներ։ Նոյեմբերի 9-ից հետո մենք կարող ենք խոսել 2020-23-ի ժամանակահատվածի մասին։ Այո, վերջի 2 տարվա ընթացքում։ Բնականաբար իրավիճակի հետ կարելի է մեծ թվով գործոնը նշել, սկսած առաջին հերթին անվտանգային կուրսից, որը կունենայինք լրիվ այլ իրավիճակում, որովհետև երբ որ Ադրբեջանը պատերազմ է սկսում, երկու գործոն ստեղ կարող եմ ասել, երբ որ Ադրբեջանը նախապատրաստում էր Արցախի վրա գործողություն սկսեր, նա առաջին հերթին դիտարկում էր Հայաստանը այս իրավիճակում միջամտելու հնարավորություն ունի թե չունի, ա անվտանգային արտաքին քաղաքական ընկալումների առումով պատրաստ է միջամտել թե չէ։ Շատերը հստակ չեն հասկանում, որ այդ միջամտելը միայն չի վերաբերում պայմանականորեն Հայաստանից կամ Երևանից հրթիռային հարված հասնելուն, կան նաև մանյովրելու տարբեր ուղություններով լոկալ որոշակի գործողություններ ծավալելու, գոնե Ադրբեջանի համար սպառնալիք ստեղծելու, որ տվյալ իրավիճակում Հայաստանի Հանրապետություն կարող է քայլեր ձեռնարկել և իրենք այդ իրավիճակում իրենց հարվածի գլխավոր ուղղության համար անհրաժեշտ ուժեր օրինակ չկարողանային հավաքագրել։ Գիտեք, թեմատիկան, որ գանս ենք ամեն կետում յուրաքանչյուր փուլում, մենք ունեցել ենք որոշակի հնարավորություններ, որոնք կարող են մեզ այս կողմ տանել կամ այն կողմ տանել, բայց իրավիճակը, ինչպես նաև դուք եք ասում, մենք վերել ենք, հասրել ենք արդեն այս իրավիճակում այն կետի, երբ որ բացառապես սկսել ենք մտածել, թե մարդկանց ոնց տեղավորենք, մարդկանց կարիքները ոնց բավարարել եւ այլն։ Կոնկրետ Դավիթի հետ կապված եմ բան ուզում մի բան ասել։ Այս թեման շատ նուրբ է, ես ինքս երեք առիթ ունեցել եմ նաեւ հրապարակային սրա մասին խոսելու, շատ ցավում եմ, որ մեր գործընկերը նման որոշում է կայացրել, շատ դժվար է իր հոգեվիճակի մեջ մտնել, ասել, թե ճիշտ է արել, թե սխալ է արել։ Ամեն դեպս այս թեման, այսինքն սև ցուցակում գտնվող անձանց թեման բավականին նուրբ է, և հաշվառով հանգամանքը, որ այնտեղ Ստեփանակերտում կամ Արցախում կան մարդիկ, ովքեր ևս այդ խնդրին ունեն, անկեղծ ասած նպատակարմար չեմ համարում այս թեմայով շատ ավելի մեծ խորություն հաղորդել։ Ինչ է լինելու Արցախի ռազմական էլիտայի հետ։ Մենք տեսանք, որ Ռուբենին Վարդանյան երեք ձերբակալեցին, հիմա այսպես հեռախոսով, ինտերնետով անընդհատ սպասում ենք, թե աստված մի արածը, որ մի հաջորդ ղեկավարը, գեներալը, սպան, նախագահը նախկին ձերբակալվելու է։ Տեսեք, երկու հանգամանք կա, մեկի մասին ես արդեն նախորդ հարցադրմանի պատասխան ասացի, իրականում բաներ կա, որ ես ինքս վտանգավոր եմ համարում խոսելը այդ թեմայի հետ կապված։ Միայն այս պահին կարող եմ ասել, որ շատ-շատ մեր հայրենակիցների ճակատագիրը դեռևս շատ անորոշ է։ Դու կապի մեջ եք Բակո Սահակյանի Արցախումը։ Այո։ Իսկ օրինակ Վիտալի Բալասյանը հայտարարեց, որ չի պատրաստում դուրս գալ Արցախից, իսկ մնացածի մասով տեղեկություն ունեք։ Շատ մարդկանց հետ եմ խոսում, հատկապես վերջին օրերին, յուրաքանչյուր իր համար որոշում է կայացնում, մնալուց սկսած, վերջացած, թե ինչպես, ինչ ճանապարհով հատել, այսպես ասեմ, արդեն սահմանը, և մեզ համար իրականում շատ դժվար է լինելու այդ դրա հետ կապված հստակ գնահատական հնչեցնել։ Մենք իրավունք չունենք, մենք դրա բարոյական իրավունքը չունենք, ինչ որ մեկին ասել։ Այն դուրս գային, ինչու այս կամ այն մարդը այսպեսի որոշումեր կայացրել։ Մենք այսօր երկու խնդիր ունենք՝ չվնասելու, և երկրորդը մեր ունեցած հնարավորությունը, ցանկացած հնարավորություն այս պայն օգտագործելու մեր հայրենակիցների գոնե ինչ-որ ձևով սատարելու համար։ Պարոն Աբրամյան, գալով Արցախում մնացողներին, և կրկնում եմ, մենք որևիցե մեկս իրավունք չունենք գնահատական տալու թե եկողներին, թե մնացողներին, բայց այնուամենայնիվ, եթե Արցախում հայեր մնան, ի՞նչ եք կարծում, հնարավոր չի, որ Արցախը ամբողջապես մենք չկորցնենք իբրև հայկական գործոն։ Իսկ եթե անգամ 5000 մարդ մնա այնտեղ,
Հնարավոր չի, որպեսի այդ 3000 տարվա Արցախը չդառնա ամբողջությամբ հայազուրկ, հայազրկված, հայաթափված։ Գիտեք, խնդիրը այն է, որ մի կողմից դա իր մեջ գոնե առաջին հայացքից ունի լավատեսական որոշակի գոնե ապագայի նկատմամբ, թեկուզ հեռավոր ապագայի նկատմամբ կանխատեսում, բայց մյուս կողմից որևէ երաշխիք որևէ մեկը չի տվել, թե այդ մարդիկ, ովքեր ապրելու են, ինչ պայմաններում են ապրելու։ Ես ակնհայտ է արդեն ինչ պայմաններում են ապրելու։ Եվ բնականաբար շատ դժվար է ասել։ Իհարկե ակնհայտ չէ, համաձայն չեմ, որովհետև նույնիսկ այդ ցանր իրավիճակում կարող են սցենարային տարբեր զարգացումներ լինել, բայց այս դեպքում շատ դժվար է գնահատական տալ։ Գոնե պետք է անցնի մեկ շաբաթ, 10 օր, հասկանալի լինի, թե կոնկրետ ինչքան մարդու մասին է խոսքը։ Եթե ընդունում ենք 120 000 հայ, կեսից ավելին արդեն անցել է հակարի կողմը։ Ես հենց դրա համար եմ ասում, եւ դրա հետ կապված հնարավոր կլինի շատ ավելի մեծ բան անել, երբ որ հստակ լինի։ Պարոն Աբրամյան, այսօր Փաշինյանի հրաժարականը ինչ կտա։ Հնարավորություն։ Ինչի համար։ Մենք հասել ենք մի կետի, երբ որ ոչ թե խոսում ենք նրա մասին, որ Փաշինյանի հրաժարականը կարող է բերել Ղարաբաղի փրկությանը, այլ մենք այսօր խոսում ենք նրա մասին, որ օբյեկտիվ իրավիճակի ելնելով Փաշինյանի հրաժարականը եւ այս իշխանության հեռանալը կարող է հնարավորություն ստեղծել Հայաստանի պաշտպանության համար, որովհետեւ սահուն իհարկե այս անցումը արդեն 44 օրից հետո տեղի ունեցավ, բայց հիմա շատ ավելի ակնհայտ է արդեն այսօրվա իրավությունների պայմաններում, որովհետեւ հաջորդ իշխանության հիմնական ուղղություն լինելու է Հայաստանի պաշտպանությունը Ադրբեջանի հնարավոր ագրեսիայի պարագայում։ Սյունիքում Միացյալ Նահանգները Ֆրանսիան հայտարարեցին, որ պատրաստվում են այսպես ուժեղացնել իրենց ներկայությունը։ Սամանտա Պաուերը, գիտեք, եկավ գնաց Սյունիք, Ֆրանսիան հայտարարեց, որ հյուպատոսություն է բացում, Իրանը հյուպատոսություն ունի, Ռուսաստանի Դաշնությունը հյուպատոսություն ունի։ Այս միջազգային ներկայության պայմաններում կարծում եք, որ Ադրբեջանը գնա ուղիղ Հայաստանի տարածքային ամբողջականության խախտմանը։ Ադրբեջանը արդեն իսկ 44-օրյա պատերազմից հետո մի քանի ագրեսիա է դիմել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որի հետևանքով Հայաստանի Հանրապետության 150 քառակուսի կիլոմետրից ավելի տարած այն պաշտոնական թվերն են, որոնք հրապարակվել են։ Մենք չգիտենք հստակ դրա թիվը ինչքանով է ավելի մեծ։ Գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ։ Դա եղել է մի պայմաններում, երբ որ Երևանում գրեթե բոլոր երկրները, այդ թվում ՄԱԿ-ի մշտական անվտանգության մշտական անդամները ունեցել են դիվանագիտական ներկայացներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն խնդիրը նախ մենակ Սյունիքը չէ, ա երկրորդը այդ մարդկանց ներկայությունը որևէ ձևով չի խանգարել Հայաստանի տարածքային ամբողջականության կամ ինքնիշխանության խախտմանը։ Վերջին հարցը եւ ավարտենք, տեսեք, ընդդիմության մոտ չի ստացվում։ Դա ակնհայտ է, հանրահավաքները սկսվեցին, հանրահավաքները մարվեցին, այս պահին փաստորեն Արցախից ողբերգության փողին Հայաստանում Երևանի կենտրոնում չի հավաքվում են զանգվածը մարդկային, որը որ կստիպի Փաշինյանին հրաժարական տալ։ Այս դրա հետ միասին փակուղայի իրավիճակում են գտնվում նաեւ իշխանությունը, որովհետեւ ակնհայտ կան դժգոհություն ԿՊ-ի կամ իշխանության եւ ընդդիմության այս իրավիճակում ինչ որ միասնություն ապահովելու համար երկխոսություն դուք հնարավոր համարում եք, թե ոչ, այս կամ այն ֆորմատով։ Անկեղծ ասած, ես դա չեմ տեսնում այն առաջին հերթին նաեւ այն պատճառով, որ իշխանությունը անկախ պետության, պետականության հետ կապված հանգամանքներից այնպիսի Ռուբիկոն է արդեն անցել, ինչը արդեն իսկ նրա համար նույնիսկ հնարավորություն չի տալիս հետ կանգնելու եւ ինչ-որ բան անելու համար։ Այնտեղ շատերի համար իշխանության պահպանումը դարձել է կյանքի եւ մահվան խնդիր։ Ոչ թե ես սա ասում եմ որպես սպառնալիք, ես ասում եմ այն տեսանկյունից, որ այդ մարդիկ իրենց համար ստեղծել են այդպիսի իրավիճակ եւ այսօրվա իրողությունը նրանք որպես այդպիսին էլ հրճակում են եւ փորձում են պաշտպանել։ Այն տեղեկատվությունը, որը գալիս է նաև տարբեր, այսպես ասեմ, աղբյուրներից, որոշները նաև հրապարակումներից եւ այլն, ցույց են տալիս, որ իշխանության համար ոչ թե խնդիրը ամեն ինչ անելն է պետությունը պահպանելու համար, այլ սեփական իշխանությունը, որը իրենք դիտարկում են նաև սեփական անվտանգության խնդիր։ Եվ այս պայմաններում ձեր հարցադրման խորությունը որքան էլ ես հասկանում եմ, բայց շատ դժվար եմ սրա հետ կարողանում բանանել, համակերպել եւ հասկանալ, որ կարող է process-ը
հանկարծ այդպես իրողությամբ գնա։ Իհարկե բացառելի չէ, որ որոշ մարդկանց փախուստի կամ հրաժարականի պայմաններում այս ինչի պիտի փախուստան կամ հրաժարական այդ ամեն ինչը կարող է փլվել, բայց այս պայմաններում հաշվառել նրանց անկալումներն ու ներքին վախերը, այդպիսի իրավիճակ ամեն դեպքում ես չեմ տեսնում։ Պարոն Աբրամյան, այս ծանր նոտայով թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեզ հյուրընկալվելու համար։ Հիշեցնենք, որ 24-ի հետագից հաղորդաշարի հյուրն էր ազգային ժողովի պատգամավոր, պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։